որոնք որ իրապես այդ սրբացման process-ը անցել են ու կարողանում են արդեն ավելի մաքուր վճիթ հասկանալ միտքը Քրիստոսի։ Դակամիջպես որ առաքյալը միշտ շեշտում եմ այս համարը, որ Կորինթացի 2 մենք Քրիստոսի միտք ունենք, այսինքն սպանության հոմանիշը բարկությունը բերեց եւ իրապես հիմա նորից մի օրինակ մեր իրականությունից, որտեւ այդ բարկությունը ի վերջո տանում է սպանության։ Եթե մարմնապես էլ չես սպանում, դու մարդու հոգեկան աշխարհն ես սպանում եւ շատ հաճախ նվաստացնում ես անձին։ Մի սանտանիքի մեջ անգամ։ Ապուշը թե հիմա էլ ասի, ենթակա կլինի գենի կրագին, այսինքն ուզում եմ մարդկանց ասել, որ վերջի վերջո պատիժի հարց կա, զգացում կա։ Եթե դու այսպես ասա, ամենապարզ բանը, որը մարդասպանություն չի, ուղղակի մեկին ասենք բարկանում ես հիմար եւ ապուշ ես ասում, բայց նույնիսկ դա ասելով գեյնի կրագին, ուր մնաց, որ մարդ սպանես։ Հետաքրքիր ինչ է դեր, մենք 3 դասանցիներով հավաքվել էինք, անշուշտ Հայաստանում ավարտել, բայց այստեղ հետաքրքիր է կյանքի բերումով մի քանի հոգիներ կան, որոնք առաջ անգամ հավաքվեցինք 13 տարի ավարտելուց հետո, եւ փորձում ենք հիշել մեր ընդհանուր բաները, եւ լավն է հիշվում, եւ վատը։ Եվ անգամ հիշում էր բաներ, որ մեր ամբողջությունից, ասենք, ես 6 տարեկանից եմ օրինակ դպրոց գնացել, հիշում է եւ լավը եւ վատը։ Այստեղ վատին բան անեմ, մարդու հոգեկան աշխարը մանավանդ երեխա եւ նույնիսկ մեծի էլ, երբ որ ասենք դժվարություններ կան, վիրավորանքներ կան, հոգեկան այսպիսի խախտումներ կան, փոքրիկ, որ մարդու հոգեբանության վրա փոքրիկ մարդու վրազնում է, անցնի նույնիսկ 20 տարի չի մոռացվում։ Եվ սրա համար շատ հաճախ այդ մարդկանց վրա էլ սա հոգեբանական շատ լուրջ նստվածք է տալի։ Դրա համար այո, բարկությունը տանում է սպանության, որովհետև նախ ներքնապես դու ինքդ քեզ ես սպանում, երում ես, եւ հայրերը էստեղ հրաշալի միտք ունեն, ասում է դիվահարն ու բարկացկոտը նույն բանն են, ասում է երբևիցե փորձեք ձեզ պատկերացնել, ասենք կամ հայլու մեջ կամ դիմացինին, ինչ է լինում վիճակդ, գույնդ գցում ես, շորթուկները սկսում են դողալ, ձայնդ կերկերում է, աչքերդ վառվում են, ասենք գազանային ձևով, հարվածներ եւ այլ եւ այլ, ասում է դու քո բնականից դուրս ես գալի, մի բան որ դիվահարը կանի, ասում է պատկերացրու, ասում է թե ինչ կան վտանգավոր, եւ ես կարծում եմ ճիշտ է դերը։ Այսինքն հիմա բարգության, ոնց ասենք, բարգությունից կարող է ծնվել ցասումը, կատաղությունը, վիրավորանքը, հակարակվելը, ողքները, քեն, ող, դրանց են պահում։ Իսկ ող արդեն չափից ավել է։ Այսինքն քո կարծիքով հիմա որ մարդուն բարգացնում ես, ինքը պահում է, եթե ուժ չունի քեզի հաղթելու, ինքը այդ պահում է իր մեջ, եւ տարիներով, երբ որ իր ուժը կարողանում է քեզի հաղթել, փորձում է վրեժ ուծել քեզանից։ Ճիշտ է։ Ուրեմն փաստում է դի իր մեջը մնում է։ Եթե մարդը ուշ չունի քեզի հաղթելու, այդ պահին ինքը սպասի կգա ժամանակ, ես քո հարցերը կլուծեմ, այսպեսի մտածումով ավելի ժողովրդական, եւ այդ քենը պահում է ողը իր մեջ։ Եվ այդ վրեժի զգացումը գնալով կաթիլ առ կաթիլ իր մեջ փոխում է ատելության։ Եվ ատելության վերջը ինչ է։ Սպանություն։ Ինչպես Կայենը ատեց Աբելին, ատելության վերջը սպանեց, որովհետեւ չէր կարողանում։ Նույնն այդ բարկությունն է։ Եթե այսօր այդ ուժը չի բավարարում, վաղը պետք է անես։ Ուրեմն երբ որ ասում է ապուշ կամ հիմար գեհենի գրագին, ուզում է Քրիստոս մարդկանց ցույց տալ, որ կա նաև Աստծո դատաստանը, որը ձեզի պատիժ դիտա։ Ինչպես մարդկային օրենքները պատժում են, Աստծո դատաստանը ավելիով պետք է պատժի, եթե նույնիսկ պարզ այսպիսի խոսքեր արտասանեն։ Դեր երկու կարևորային համարներ կարդացիք, մեկը Սաղմոսած 4-ին, որ ասեցիք թող քո բարկության վրա օրը չմտնի, այսինքն կարճ լինի քո բարկությունը, եւ մյուսը արդեն քարոզն է, որ ասում է, եթե զոհես մատուցում Աստծուն, չէ՞, զոհը թող հենց այդտեղ գնա հաշտվիր եւ արի, ինչու, որովհետեւ իմ կարծիքով սա հրաշալի կերպով ողի հետ է կապված։ Ի տարբերություն բարկության սովորական, որ կարող է մի պահ լինել եւ հետագայում հանգչելու մարդ հանդրա դառնա, որ իր ափերից դուրս եկավ, բայց իզուր էր, զղջա, դուրս գա, հանդարտվի, ողը մի բան է, որ կարող է ամբողջ մարդու կյանքում իր հետ գնա։ Եվ նախ իրեն կեղեքի, եւ երկրորդը գնալով այո, աճի արմատներ տա ու արդեն ամբողջ ճայությունը փոխի մարդու այդ ողակալությունը։ Դրա համար Սաղմոսած գիրքում անավան Քրիստոս շեշտում են, եթե կռիվ կա, վեճ կա, շատ կարճ վիճակում հաշտեցրեք սրանք, ինչքան երկար եք թողում, այնքան ավելի վատ է դա։ Եվ հետք չպիտի մնա։ Եթե հետք էլ մնաց, սա կամած-կամած պիտի սա նորից պիտի բորբոքվի, մի առիթով հանդիպումներ պիտի լինեն, նորից խնդիրը պիտի բարձանա եւ պիտի վերջանա, ինչպես ասում են, ողբերգությամբ։ Դրա համար մենք երանի մեջ ինչ էինք ասում, երանի խաղաղարարներին, որովհետեւ նրանք Աստծո որդիները պիտի կոչեն։
Իրանի խաղարանին ճիշտ է։ Եվ սրա հակառակը բարգության հեզությունն է։ Այո։ Այսինքն խոնարհություն, հեզ մարդիկ։ Սովորաբար խելոք հեզ մարդը չեմ կարծում, որ որևէ առիթով իրեն թույլ տա այնպես բարգանա, որ կհասնի, ասենք, սպանության կամ ատելության։ Եթե դաստիարակությունից էլ է կախված, հայք, չգիտեմ։ Այսինքն փոքր տարիքից եթե երեխան այնպեսի մի շրջապատում մեծանա, որ արմատ ունենա, այսինքն խոնարհության, հանգստության, խաղաղության, ով է հանգստացնողը, Քրիստոս է հանգստացնողը։ Աղոթքի միջոցով Քրիստոս է քեզ հանգստացնում։ Եթե Քրիստոս քո մեջ կա, Աստված քո մեջ կա, ինչքան էլ բարկանաս, չես հասնի այդ ողբերգական վիճակին։ Սա ես չեմ ասող, ամբողջ տարիների դարերի ընթացքում մեր նախնիների ասվածն է։ Դեր օրինակ բերենք Մովսեսը Սինալեռից երկար ճգնելուց 40 օր ճգնելուց հետո ստանում է 10 պատվիրանները։ Ինչնում է ներքև ու տեսնում է, որ ժողովրդը ցուլին է պատվում, այդ բարկության պարշեշտում եմ քարերը կոտրեց։ Եվ Ահարոնին շատ խիստ խոսեց Ահարոնի հետ, որ ինչ ես թույլ տվել, նայել ասես սա քո ժողովրդի վիճակն է եւ այլն։ Այս պահին կատաղության մի շրջան է Մովսեսի մոտ։ Բայց ինչ է լինում, ուզում եմ տեսնել օրինակը վերեմ, գնում ա վերև, նորից Աստծուն խնդրում է եւ բարերը շատ կարեւոր են այստեղ, երբ որ մենք կարդում ենք Ելից գրքում։ Եթե պիտի ներես, խնդրում եմ ներ, եթե չպիտի ներես, ուրեմն ինձ էլ Տեր Աստված քո կենաց գրքից դուրս անի։ Այսինքն այդ միշնորդության պահը մի կողմից բարկություն եւ լուրջ բարկություն, որ Աստծո իսկ մատով գրած տախտակները պիտի կոտրի, ինչքան օրինակ ասենք ես եթե վերցնեմ այդ պահը, ես երևի չկարողանայի անել, որտեւ Աստծո հետ խոսել ես եւ Աստծո մատերով գրած, Աստծո գրած տախտակներն է։ Մյուս կողմից այդ բարկությունը նաեւ չի բերում մահվան, կործանման, այլ հակառակը, հասկանալով, որ իր բարկությունից ավելի Աստծո բարկությունը կա, գնում եւ Աստծուն խնդրում է, եթե պիտի բարկանաս, որ տեղին է իրականում, ինձ էլ հանի։ Եվ Աստված Փաստորեն նորից իրեն այդ երկու տախտակները գրեց եւ տվեց։ Ուրեմն տեսեք, բարկացեք, բայց մի մեղանչեք, այս պահ ինչքան կարող է։ Կամ Քրիստոս գոսացած ձեռքով Մարկոս 3-ում կարդում ենք, ուզում է բուժել, բուժել, փարիսեցիները ասում են, տեսնենք, որ սրան շաբաթորով բուժում է անում, ասում է Քրիստոս ճղայնացած, զայրացած, ասեց ձեռքդ երկարիր։ Զայրացավ նրանց վրա, բայց իր բարի գործը արեց։ Ինչպես նաև բանի ժամանակ, երբ որ տաճար մտավ, տեսա, որ նմայափողները կամ վաճառականները եկեղեցու մեջ տաճարի մեջ առևտուր են անում, բարգացավ եւ ասում է պարանը վերցրեց ու բոլորին դուրս քշեց։ Աստծո որդին բարգացավ, բայց այդ բարգությունը ասում են ավելի բարի իմաստով էր։ Բայց տեսեք, շարունակությունը։ Աստուն աղոթքի տունն է, սա իմ աղոթքի տունն է, իսկ ավազակների որ չեք դարձել, ասես։ Հետաքրքիր ի՞նչ է։ Ես ասենք որևիցե մի մարդ իրեն եթե դնի, ասենք այդ պահին, այդ վիճակում, գիտես, որ սրբապղծություն է կատարվում, ու դու պարտավոր ես մի գործ անել ու անում ես, եթե իհարկե խիզախությունն է, շատ հաճախ միշտ մենք խոսափող ենք, «Է ինձ չի վերաբերվում, ես հեռու գնամ, ես իմ աղոթքը անեմ»։ Բայց դա ճիշտ չի, դա քրիստոնեական մոտեցում չի, իմ կարծիքով, եւ սա արդեն Քրիստոսի օրինակն է ցույց տալիս։ Բայց եթե կարդանք ավետարանը, շարունակություն ասում է Քրիստոս տեղում, կարծեք նոր է բարկացել, չէ՞, մեր վիճակում այդ բարկությունը կարող է բոլորի հանդեպ այս ժամանակ որդիդ է գա, կարող է ասենք ապտակես, որտեղ բարկացած ես մարդ իբրև։ Աշկետ ոչինչ չի։ Ոչինչ չի երևում արդեն։ Ոչ մեկը չի երևում։ Բայց Քրիստոս այդ միևնույն ժամանակ այդ ամենը արելուց հետո մոտեցավ ու հիվանդներին սկսեց բուժել։ Ուրեմն տեսեք, որ սա համար են բերում նրան, որ Աստծո բարկությունը ու մարդու բարկությունը շատ տարբեր են։ Դրա համար Հակոբոս Առաքյալը իր առաջին գտխտում տեսեր, որ այս բարկությունը Աստծուն, մարդու բարկությունը Աստծուն հաճելի չէ։ Կարելի օրինակ էս Աստծո բարկությունը գովելի բարկություն կոչել, մարդու բարկությունը ժխտական բարկություն, որովհետև մարդու բարկությունը տանում է դեպի կործանում եւ վնաս, Աստծո բարկությունը ի բարօրություն, ասենք, հաստատության կամ Աստվածային գործերի։ Դեր պատկերացրեք մեր իրականության մեջ մարդիկ երկյուղ չունենային Աստծոց, ինչ կլիներ այսօր այս վիճակում։ Հայ քետակիր մի վերջերս ուրեմն մի փոքրիկի դասը աչքիս ընկավ, որտեղ ասենք բարեր կային, որ դրանց հոմանիշները եւ հականիշները պիտային, եւ ես այնտեղ հանդիպեցի երկյուղ բարին, երկյուղի հոմանիշը եւ հականիշը, եւ ուրախացա, որ վերջերս ասենք այդ փոքրիկների մեջ 8-9 տարեկան երեխաների դասընթացների մեջ այդ Աստծո երկյուղի այդ բարը պաշարնել է դրվում, բարության, մաքրության, արդարության կողքը, նաև երկյուղ բարի հոմանիշը եւ հականիշը։ Եվ ուրախացա, որ վերջ-վերջո այդ կարողանում է փոքրիկ ինչ մասն այդ երկյուղ ազությունը Աստծո նկատմամբ։
Եթե մեկը ունի այդ երկուածությունը, բարգուճուն ունի գովելի բարգուճուն բերելնի։ Այսինքն օկտագար բարգուճուն կլինի։ Գիտես ինչու, որովհետեւ նա պիտի տեսնի, որ մեկը սխալ ճանապարով է գնում, եւ պիտի փորձի բարգանալ նրա վրա, որ նա ճիշտ ուղին ընտրի։ Դա արդեն գովելի բարգուճունն է։ Ճիշտ է, գովելի բարգուճունը միայն Աստծուն ենք ուզում կամ Քրիստոսին ենք վերագրում, բայց նաեւ հավատքով մարդուն էլ կարելի է վերագրել, որովհետեւ ես քեզի նկատողություն եմ անում կամ բարգանում եմ քո սխալ արարքիդ համար, փորձում եմ քեզի ճիշտ ճանապարհը ցույց տալ, դա երբեք բարգացեք եւ մի մեղանչիկ հետ կապ չունի։ Դու թեթև բարգուճունն ես, որպեսզի ինքը ընթացքը ճիշտ ուղու վրա դնի, սխալ ճանապարհով չգնա, դա արդեն ընդունելի է։ Դեգուզ եւ բարգացել ես, բայց ուզում ես իրեն ճիշտ ճանապարհը ցույց տալ։ Եվ Երանի այդ, որ բարգանում ես ում վրա, ինքը լսի։ Գիտեք ինչն է հետաքրքիր, որ Քրիստոսի բառերը հիշենք, որ ասում է, երբ որ մեկը խոսում է, ասում է ձեր սրտի գանձերից երևում է, թե դուք ինչպիսին եք, չէ՞, բարի մարդը իր գանձերից բարի գանձեր է անում, չարը չար։ Այս դեպքում որպես կանոն, երբ որ մենք խոսում ենք բարգության մասին, մարդ ասում է բարի մարդը, բայց սկսում է հայոյել, օրինակ, եւ այստեղ մենք եկեք ճիշտը տեսնենք, լիքն են, շատ են, եւ այսինքն բարգության հակառակ, այսինքն հաջորդող բանը հայոյանքն է։ Հայոյանքից հետո արդեն սկսում են անձնական վիրավորանքներ, հետո սկսում են ծեծ կրտուկ, եւ քիչ, բայց լինում է մահը լինում։ Այդ, բայց չի կարող ասում, Քրիստոս ասաց, մարդ չի կարող երկու տիրոջ ծառայել, եւ Աստծուն եւ Սատանային։ Եթե հայոյում ես, ինչպես կարող ես բարի լինել։ Ընդհակառակ, արդեն Աստված բարի է ասում ենք, չէ՞։ Աստված չի հայոյեց, Աստված միշտ օրհնեց եւ բարիք սփրեց չորս, ինչեւ այսօր էլ բարիք է սփրում։ Եթե դու Աստծո ճանապարհով ես գնում, ասես բարի մարդ եմ, ինչպես կարող ես հայոյել։ Ես չեմ ընդունում դա։ Հայոյանքը ցեղ է, շփրտում է մարդու երեսին։ Եվ եթե մեկը սկսում է հայոյել, այդ ինչ ես, որ ռուսները մեզի մայր էին հայոյում, իրենց սովորական հայոյանքներ, մենք նեղվում էինք։ Ինչու եք նեղվում։ Եթե դու ես հայոյում ուրիշին, ուրիշը քեզ է հայոյում, դու նեղվում ես եւ սկսում ես կռիվանել։ Բայց եթե որ դու ես հայոյում, ի՞նչ է հետաքրքիր է, հաճելի։ Եվ արդյոք սա այդ նույնը չի, որ չարին փորձում ես չարով հաղթել, բայց իրականում չես կարող չարին չարով հաղթել։ Քրիստոս Պողոս Առաքյալի հստակ բառերն են՝ չարին բարիով հաղթեք։ Այո։ Եվ այստեղ դրա համար հետագա առակած գրքում մենք հրաշալի կերպով ասում է՝ բարգածկոտ մարդու վերջը վատ է, վախճան է։ Իսկ նա, ով որ համբերատար է, նա իմաստուն է, իմաստուն մարդն է համբերատար։ Եվ շատ հաճախ տեսեք, այստեղ հայրերը հստակ ասում են, եթե մեկը լիրփ է, ասենք լրբություն է անում, եւ սա ուղակի կռվի բանով հասկանանք, դու չպիտի լիրփ լինես, այլ պիտի շատ խոհեմ լինես, հասկանաս ինչ։ Եթե մեկը անգետ է, շատ հաճախ այս կռիվները գալիս են մարդկանց քիչ իմացությունից, տգիտությունից։ Դա չի նշանակում, որ դու իր մակարդակին պիտի շնես ու տգետ լինես, այլ խորի մաստ հասկանաս, թե ինչ պիտի արվի։ Եթե մեկը դառը խոսքեր է ասում, չի նշանակում, որ դու դառը պիտի դուրս տաս, այլ պիտի քաղցր լինես։ Այսինքն այս ամենի չէ շատ լուրջ ներքին աշխատանք է արդյունքը, եւ դուք ասեցիք թույլ մարդիկ են, այո, թույլ մարդիկ են, որ երբ որ տեսնում են, որ ուրիշ ոչինչ չկա, արդեն սադրանքել են դիմում, որ քեզ էլ գրգռեն, որ դու էլ իրենց նման դառնաս, որ դու էլ ափերիցդ դուրս գաս եւ այլն։ Բայց արդեն մեր հոգեոր կյանքի մեջ էլ այդպես է։ Երբեմն օրինակ ես անցյալորի գերեզմանատուն եի գնացել շաբաթորը, եւ կանաց սպասում եմ, որպեսզի մարդիկան գերեզմանի օրջություն կա, եւ մի այդպես հոգևոր մարդ, բանից դուրս եկած, ճանապարհից շեղված մեկը, սկսեց ինձ հարցումներ անել ու սկսեց բարկանալ վրաս որոշ հարցերի շուրջ։ Ես մի քանի իրեն հարց պատասխան տվեցի, բայց զգացի, որ ճիշտ գերեզմանատանը բանավիճելու տեղ չի այդ հարցերի, կրոնական հարցերի, ինքն խնդրեցի, որ մենք հերոստատուսային ծրագիր ունենք, խնդրեմ եկեք եւ մենք ձեզ հետ կբանավիճենք։ Այսինքն եթե ես իր բարկության հետ ես էլ բարկանայի, այդ գերեզմանները իմացի, որ մի ամբողջ վեճեր ժողովրդին ներկայացնում դնելու եւ ավելորդ խոսակցությունների տեղի դիտար։ Այսինքն ընտանիքում էլ այդպես է։ Այսինքն մեր ընտանիքն եմ ուզում բերեմ, մենք փորձում ենք այդ ձև մտածել, որ երկուսը էլ դինենք, որովհետեւ բոլորս էլ, եւ ես, եւ քինս էլ մեղավոր